արեցիք։ Հարգելի լրագրողներ, չպիտի այդ բառը ասել։ Մեզ ասեցին, որ ինչ եղավ, մի քիչ կառաջանաք, կառաջանաք։ Այո, Անահիտ ջան, արի։ Մենք ի սկզբանե մտանք, ասեցինք, որ չենք եկել հանդիպելու բաժնի պետի եւ այլ մարդկանց հետ։ Մեր պահանջը միայն հանդիպել դատախազ Աննա Վարդապետյանի հետ։ Ձեզ ուղղակի կհանձնենք թղթերը, ոչ մի խնդիր, բայց մենք պահանջում ենք, որ գա, հրաժարվում է, այո, հրաժարվում է, չի իջնում եւ ինչ չպիտի։ Եւ չպիտի։ Okay, ֆիքսենք, հարգելի լրագրողներ, ոչ, չընդունեց, մեզ հասարակ մահկանացուներիս չընդունեց, գուցե կոստյումով չէինք դրա համար, հա։ Ու մենք, ջան, շեշտենք, որ ասեցինք, որ այն պատասխանատվությունը, որը որ այսօր մնում է այն մարդկանց, ես տենց եմ կարծում, արձանագրենք, որ Դավիթը Մինասյան, 12-րդ դասարանի աշակերտը, որը կանգնած էր եկեղեցու բակում, իր երկու ոտքերի վրա, նորմալ կանգնած աղոթք էր անում, իր աղոթագիրքը ձեռքը, պատարագի էր մասնակցում, ինքը հիվանդանոցում պառկած չէր, ֆիքսում ենք այս պահը։ Իրա եղունգները սևացած չէին, ֆիքսում ենք այս պահը, եւ այսպես կիսաուշագնաց վիճակում հիվանդանոցում չէր։ Ու այն ամենը, ինչ որ այսօր կատարվում է, վաղը կատարվելու է, այս բոլոր մարդկանց, այո, խղճին է։ Մենք իրենց փոխանցել ենք, որ այդ ամեն ինչի դեպ նկարահանված է, եթե ինչ որ բան պատահի Դավիթի հետ, Աստված չանի, այս ամեն ինչը, թե ի պաշտոն է, թե մարդկային, իրենց խղճի վրա է, որովհետև բացի պաշտոնյաները, նրանք գրեթե բոլորը ծնող են եւ ունեն երեխաներ։ Ամեն ինչ այս կյանքում պաշտոնով չի։ Ի վերջո այս խուսափողական մոտեցումը ինչի համար է, ըստ ձեզ, տիկին Հովհաննիսյան, ինչու ուղղակի չընդունեց, չխոսեց, թող մերժեր, բայց օրինակ ընդուներ։ Այդ ինձ թվում է երևի իրան պետք է հարցնեք, ես չեմ կարող ասել։ Ըստ մեզ, գուցե չէր կարողանալու ասել, այո, արդարացի է այն կալանքը, այն որոշումը, որը տրված է։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Ինչ ասելու էր, հա, դե նորմալ է, որ ինքը կալանքի տակ է այդ երեխեն, հիմա հիվանդանոցում է, եղունգները սևացած է, ուշաթափություն է ունենում եւ այլն, նորմալ է։ Ինձ թվում է ոչ մի մարդ, ոչ մեկ, ոչ գլխավոր դատախազ, ոչ էլ նույնիսկ դատավոր չի կարող ասել դա նորմալ է։ Հենց այդ հումանիստական, մարդասիրական զեղումներից ելնելով հաստատ չէր կարողանա ասել, իսկ ես վստահ եմ, որ մի կաթիլ Աստված նրանց մեջ մնացել է ու այս ակցիային Աննան երևի ավելի վատատես է, բայց ես վստահ եմ, որ այս ակցիային պիտի աչալուրջ լինեն եւ հասկանան, որ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում հաշտ չեն այն ամենի հետ, ինչ որ հիմա կատարվում է 18 տարեկան Դավիթ Մինասյանի հետ։ Եվ սահմանափակելով խոսքը, խոսքս ուղղում եմ Տիկին Վարդապետյանին։ Տիկին Վարդապետյան, մի վախեցեք հանդիպել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Այսքանը, շնորհակալ եմ։ Եվ հաջորդիվ ձեր անելիքները։ Մենք կհետևենք ամեն դեպքում, այո, կսպասենք, կհասկանանք, բայց այդ չի նշանակում, որ լռելու ենք։ Այսինքն, մեկը ես նույն տեմպերով պայքարելու եմ իմ սոց հարթակներում եւս ու կարիքի դեպքում էլի նորից կխնդրենք, որպեսզի մարդիկ միանան մեզ եւ էլի փորձենք ինչ-որ բան։ Ժամանակում են իրենք պատասխանել։ Չեն ասել, իմ ու Անայիսի կոնտակտները խնդրել են, փոխանցել ենք, հիմա տեսնենք։ Շնորհակալություն։ Ձեզ շատ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին։ Ձեզ լավ օր։ Անփորձանք։ Հա, 150-ից ավել է։ 150-ի մոտավորապես չհասցրեցի, քանի որ սահմանափակ։ Այո, այստեղ դե Չգիտեք դեպի կամերաները։ Հստակ չենք կարող ասել քանի հոգի են ստորագրել, որովհետև չհասցրեցի հաշվել, ամեն դեպքում թղթերը շատ են, բայց ասեմ, որ մոտ 150, գուցե նաև 150-ից ավել մարդ ստորագրել է այն դիմումի տակ, որը ես ուղիղ եթերում ընթերցել եմ։ Հանձնել ենք բաժնի պետին։ Նշեմ, որ քաղաքացիները մոտ 150 ստորագրություն